Ինչպես արդեն տեղեկացրել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, այսօր Երևանի բնակիչ 33-ամյա Լիլիթ Գալստյանը իր վարած Նիսան Մուրանո Մագնիշի ավտոմեքենայով Հանրապետության 62/3 շենքի դիմաց վրաերթի է ենթարկել հետնյոտնի։ Ըստ Գագիկ Շամշյանի տեղեկությունների, Լիլիթ Գալստյանը հայտնի երգիչ Արամ Արտիրոսյանի կինն է։ Սա այս պատմության ուշագրավ կողմն էր, քանի որ ինչպես հայտնի է, Արամ Արտիրոսյանն արդեն 4 տարի է ամուսնալուծված է։ Armledzik.am կայքը կապ է հաստատել Լիլիթի հետ։ Վերջինս դողացող ձայնով ասել է, որ հիմա ի վիճակի չէ հարցազրույց տալ։ Իսկ մեր ճշտող հարցին արդյոք պատտվող լուրերը, որ վերջինս Արամ Արտիրոսյանի կինն է, արձագանքեց։ Գիտեք, հիմա մարդու կյանքն ավելի կարևոր է, քան Արամ Արտիրոսյանի կինը լինելը։ Ավելի վաղ մենք կապ էինք հաստատել Արամ Արտիրոսյանի հետ, բայց վերջինս հրաժարվել էր որևէ մեկնաբանություն տալ կատարվածի մասին։ Հետևելով բոլոր կատարվող իրադարձություններին, առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։